Շնորհակալություն։ Հարցս ուղված է ներքին գործերի նախարարին, պարոն Ղազարյան։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կողմից տրանսպորտային միջոցների վարման ժամանակ արձանագրվել են մի շարք հաղթումներ, և հաշվի առնելով, որ վարորդները Արցախում երթևեկել են առանց արագաչափերի և մի շարք այլ օբյեկտիվ հանգամանքներ էլ կան, հնարավոր է արդյոք այս վարորդների նկատմամբ այդ տուգանքները ենթադրենք սեպտեմբերի 25-ից մինչև հոկտեմբերի վերջ արձանագրված տուգանքները որևէ կերպ համվեն կամ որևէ այլ լուծում տրվի։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Վահե Ղազարյանը, համեցեք պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, պարոն Բացոյան։ Լեռնային Ղարաբաղի բնակիչների տրանսպորտային միջոցների վարելու հետ կապված վարչական արձանագրությունների վիճակագրական տվյալներ մենք չունենք, սակայն կուզեմ նշեմ, որ ունենք դեպքեր և գույքային և մարմնական վնասվածքներով պատահարների դեպքեր, ինչ վերաբերվում է սեպտեմբերի 21-ից մեկ ամսյա ժամկետի, ոնց հասկացա, դուք նշեցիք, ուզում եմ նշեմ, որ կոնկրետ իմ կողմից տրվել է պարիկային ծառայության և ճանապարհային ոստիկանության, որպեսզի մեկ ամիս լինեն բավականին մեղ և ոչ մի վարչական արձանագրություններ չկազմեն, միայն և միայն նախազգուշական։ Այսինքն մենք որևէ վարչական արձանագրություն ձեր նշված ժամագատվածում չենք կազմել։ Լեռնային Ղարաբաղի քաղաքացի։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Սա շատ կարևոր է, որովհետև այդ ժամանակահատվածում գտնվելով ծանր հոգեբանական վիճակում և ծանոթ չլինելով ճանապարհներին Հայաստանի Հանրապետությունում, հնարավոր է, որ մի շարք խախտումներ գրանցած լինեն և մարզերում, և Երևան քաղաքում։ Շնորհակալություն։ Պարոն Բաքոյան, մեկ ամսով մենք բոլոր վարչական արձանագրությունները… Հա, ես նշեցի, պարոն Ղազարյան, նշեցի, և հիմա կուզեի մի քանի փաստեր, օրինակ, ես ճիշտ չեմ գտնում, հիմա շատ դեպքեր ենք ունենում, որ կեղծ համարանիշներով, կողային ապակիներ թաղանթապատված, ես գտնում եմ, որ ճիշտ չի։ Պարոն վարչապետ, մեկ ամսով մենք ես նշեցի ամբողջը մտնումա դրա մեջ, օրենքի մեջ մենք կանենք նաև տեսալուսանակար էլեկտրոն համակարգի կողմից մեր ֆիքսված բոլոր վարչական արձանագրությունները օրենքի մեջ հեչ անենք։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։